Դիմադրության շարժման ակտիվն ու Արցախի ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարները նախորդին ինչպես հայտնի է հանդիպել են Երևանում, պաշտոնապես հայտարարվեց, որ քննարկել են Արցախի ու Հայաստանի շուրջ ստեղծված մարտահրավերներն ու սպառնալիքները։ Քննարկվել են նաև Հայաստանում առկա քաղաքական ճգնաժամի դրսևորումները, պայմանավորվել են առավել կազմակերպված շարունակել նման ձևաչափով փոխադարձ հանդիպումներն ու քննարկումները, ինչպես նաև աշխատանքներ իրականացնել Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում շարժման օնլայն մանուղությամբ, հայտարարեցին մասնակիցները։ Սակայն մեր ներկայությունով Արցախի եւ Հայաստանի ընդդիմադիր գործիչները մտադիր են առաջիկայում կյանքի կոչել Հայաստան-Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովի գործառույթները, ինչը նշանակում է օրենսդրության, ինչպես նաեւ այլ միջոցառումների սինխրոնիզացում Հայաստանում եւ Արցախում։ Հիշեցնենք, որ պատերազմից հետո սույն միջխորհրդարանական հանձնաժողովը չի գործում։ Որքան էլ անդիմություն ու արցախցիները ջանքեր գործադրեցին, որ այն ձևավորվի ԿՊԱ-ականները, սակայն 2021-ի ընտրություններից հետո հանձնաժողովն այդպես էլ չձևավորեցին եւ այնքան վախեցած են, որ խուսափում են ձևավորելուց ունի ստեր հրավիրելուց։